Բարև ձեզ, էլի հայնագիցներ։ Երբեք եստե մի բան սեվանեմ, միջև դուք կակ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եկեք խոսանք մի քիչ քաղաքական թեմաներից էլ, որովհետև ինչպես գիտեք, քաղաքականությունը մեր կյանքի մի մասնակազմում, այսինքն շատ կարևոր մասնակազմում, և պետք է նաև հետաքրքրվել քաղաքականությամբ, քանի որ դա ազգի ու երկրի ճակատագիրեր որոշող ուրեմն գործընթացների հետ կապ ունի։ Իհարկե շաբաթը լի էր շատ հետաքրքիր ուրեմն իրադարձություններով։ Ծիծաղում եմ, որովհետև ուղղակի զավեշտ է այն, ինչ որ հիմա այսօր կատարվում է։ Ես ուղղակի ուրախանում եմ, Ժորժ ջան, չգիտեմ դուք ոնց, բայց ես բացարձակ էլ չեմ ներվայնանում, իմ համար արդեն ամեն ինչը ուղղակի զավեշտալի է դարձել։ Այդ վերջի փորձերը, այսպես ասած, փրփուրներից կախվելու իմ համար ծիծաղելի է։ Շաբաթի ամենալավ նորությունը նա էր, որ Աննա Դանիբեկյանը թույլ չտվեց, ուրեմն Ռոբերտ Քոչյանի կալանքը փոխվի, որի համար ես շնորհավորում եմ ազգիս, շնորհավորում ձեր բոլորին, որ հանցագործը մնաց ճաղերի ետևում։ Բնականաբար դրան, և բնականաբար ուրիշ բան չէր պետք ակնկալել, եթե նախկին նախագահները գործը չկարացան գլուխ բերեն Քոչարյանի համար, ապա նախկին վարչապետները դժվար թե կարողանային։ Ու նույնիսկ կաթողիկոսին կարողացան խոսացնել, ամենայն հայոց մաֆիոզին, բայց էլի ոնց որ ասում են, գերանը տեղից չշարժվեց, սելը տեղից չշարժվեց, ոնց որ ասում են, և Աննա Դանիբեկյանը մնաց անդրդելի, այսայա իսկական քաջ ու համարձակ կնոջ կերպարը, իսկական հարգանքի արժանի կնոջ կերպարը։ Բրավո Աննա Դանիբեկյանին, ես իրան 100% սատարում եմ իր բոլոր գործողությունների մեջ։ Ես հասկացանք այս մանրմունր ձկնիկները, որ գալիս են երաշխավորագիր են ներկայացնում, հիմա Քոչյանի հույսը մնացել են արդեն ձկնիկների ձկնկիթները, այն ձվիկները պստիկ-պստիկ, որ հուսով եմ էլ դրանց էլ մեջտեղ չեն գցի, որ երկարաձգեն ես զավեշտալի իրավիճակը, և մենք դուրս կգանք էլի այս անվերջ ձգձգվող այս երաշխավորագիր բերեմ տանեմ այս պրոցեսից։ Չնայած եթե բերելու լինեք, հաջորդը գալուս Ծաղկյանին բերեք, նախ մի քիչ կզրվարճանանք, երկրորդը ինչ պակաս Միքայել Մինասյանից ինչ պակաս ուրեմն կլոնա, որ անպայման գալուստին կբերեք հաջորդը երաշխավորագիր գրի։ Մենք իրան շատ ենք սիրում, սիրենգը հասարակությունով։ Իմ դե բնականաբար Քոչյանի ազատ չարցակեցին, հետևեցին, շատ սրտածմլիկ ճիչեր, սպառնալիքներ, Աննա Դանիբեկյանին սպառնացին, քանի տեղ վերջդվա տալինելու և այլն, այն որ ասում են հանգիստ պարկեք տեղներդ, մանավանդ քարանտինա մենակ պտի նստեք կամ պարկեք, որովհետև եթե Աննա Դանիբեկյանի հետ կամ նրա հարազատներ չո բան եղավ, այն ժամանակ ձեր վերջնա հաստատ վատ լինելու, էդի հաշվի առեք։ Մեկ էլ դրան հետևեց նաև Քոչարյանի որդու սրտաճմլիկ նամակը, անկեղծ հուզվել եմ այդ նամակից, բայց այնքան եմ հուզվել, որ չեմ ուզում նույնիսկ անդրադառնամ, բայց որ սենց գնաց, այդ ընտանիքը տաղանդավոր գրողների ընտանիքա դառնալու, աներ, ասինքն հայրիկն արդեն գրեց գիրքը, պղծելով պատմությունը, հիմա էլ որդին պիտի դառնա իր մարգարիտները շարող գրականագագետ, և մեզ ուղակի լացացնի, այսպես ասած, ամեն օր քիչ են լացացրել, հիմա էլ արդեն գրականությունով լացացնեն։ Բայց քանի որ ուրեմն կլոնադայից խոսք գնաց, Գալուս Սահակյանի կլոնադայից, մենք չենք կարող բնականաբար չանդրադառնանք Գյուլնաս տատի հեքիաթները, ուրեմն հնդկական սերիալի բանը, երրորդ սերիային։ Ասեմ, որ բավականին առաջընթաց էր գրանցվել, բավականին առաջընթաց, բաժակը չեմ հիշում, կար թե չկար, ոնց որ թե կար, թե չկար, բայց որ կարկանդակները նուր էին դարել, որ վաբշե ձեռները չհասնի էլի, այն կարկանդակները գոնե կարում ենք տակիս տանենք, նուրը որ տանենք, ինչ պտանենք, էդ էլ պոկելա պետք, ջարդելա պետք,
բայց հայկական սիմվոլիկայից հետ չեն մնում։ Ճիշտ է, խաչը չկար իմ ասած, բայց նուրը կար, կարևորը նուրն ավանդական ինչ-որ մի հատ շտրիխ պիտի լինի իրանց բոլիվուդյան կինոյի մեջ։ Ինչ եմ ասում բոլիվուդյան կինո, որովհետև այնպիսի սպեշլ էֆեկտներ էին մեջը դրել, որ Հոլիվուդը պարզապես կնախանձեր։ Ինչպիսի մուլտֆիլմային այսպիսի համադրություն, ոնց որ Ստեփան Սաֆարյանն էր գրել, գրել էր հաջորդ անգամ Throne of Game of Thrones-ից անպայման էֆեկտներ գտնեք եւ չմոռանաք Պիտաչոկի մուլտիկն ավելացնեք։ Ես կասեի Պիտաչոկի չէ, Չիբուրաշկայի։ Պահանջում ենք Գենային եւ Չիբուրաշկային 4-րդ սերիայում։ Չէ, 4-րդն էլ է կարծեմ արդեն հրապարակվել։ 5-րդ սերիայում չմոռանաք Չիբուրաշկային եւ Գենային։ Մենք պարզապես պահանջում ենք, առանց դրանց չի լինի։ Հատուկ էֆեկտներ ենք պահանջում։ Այսքանը հլը հերիք չէր, այս ինչ մի ասֆալտ, այս մի Սերժենց փռեց ասֆալտին, այսինքն այս ինչ քցել քցեց, ոնց որ ասում են, այս սերիայում էլ էլի, ահագին ես մեկ-մեկ մտածում եմ, որ այս տղան երևի իր սցենարները չի կարդում ելույթ ունենալուց առաջ, որովհետև պարզապես մեկը մեկից խայտառակություն է։ Ասաց Նիկոլ Փաշինյանը պոպուլիստ չի։ Ամառ, չհասկացանք, այս 2 տարի է, այդքան փող եք ծախսում, հենց դու, հենց Միշիկ Կոչեցյալը, որ պոպուլիստ ներկայացնեն, եկար մի անգամից ծաղին փռիր ասֆալտին, դե պոպուլիստ չի, սենց էլ բան կլի, ամառ։ Հիմա ո՞րն է, այս 2 տարի այսքան աշխատանք, մարդկանց աշխատանքը, բանջիկը, բա Կարմենչիկը, բա այդ ադեկվատների փրչերը, որտենց իրանց ճղում են, թե պոպուլիստ է, բա սենց բան անել կլնի այ մարդ, այս ինչ ձև կցել կցիր դու այդ մարդկանց, 2 տարի իրան փաստորեն սուտ հանեցիր, լավ չի, լավ չի, յուրայիններին դավաճանելը շատ վատ բան է, յուրայինները պետք է դա հաշվի առնեն։ Հետո էլ ասեց Նիկոլ Փաշինյանը չտեսի պես եկավ, սկսեց վատնել ռեսուրսները, չտեսի մասին չխոսամ էլի, իրանց աներ հայրիկի, Քոչարյանի, ընդհանրապես այդ ձեր կլանի տրեխները մի մոռացեք, այդ տրեխների մասին անպայման հիշեք, հետո չտեսությունից կխոսակ, հա, վատնեց բոլոր ռեսուրսները այդ վատնել բարի վրա, իմ մոտ ցենց մի հատ հիստերիկ ծիծաղ էր սկսվել, որ վատնեց, էլի վատնեց, իր աներ հայրիկի կազիներուն վատմած փողերից, ինքը բնականաբար խաբար չի, ինքը ոչ թալանին է մասնակցել, ոչ ձեռքը կցել է Հայաստանի բյուջեին եւ այլն, իրանց վատնել ինչ, իրանց վրով չի տենց բաները, իրանք միայն Վատիկանի պարգալներում կռիվներ են տվել թուրքերի դեմ, դրա համար է Թուրքիան այսօր իրանց PR-ը անում, ամբողջ ադրբեջանական սայթերում Միշիկ Սարգսյանի հարած հայտարարություններն է, այն էլ ընդեղել է երևի ինքը անժիկներ ու կարմեններ ունի, որ իրա PR-ով ընդեղել են զբաղվում, ուղղակի ինձ հետաքրքիր այդ վատնում բառը, ո՞նց ենք հասկանում, կարող ենք վատնը կարբեր տարբեր ձևով ենք հասկանում, որովհետև պիտի հասկանանք արդյոք մենք նույն ձև ենք այդ բառերը հասկանում, որովհետև ես ինչքան հասկացա, մենք բառարանի տարբերություն ունենք հասկացողության, հայրենասիրություն, երբեք չեմ թալանել, վատնել, այդ բառերը մեր համար ուրիշ նշանակություն ունեն, սրանց համար լրիվ ուրիշ նշանակություն ունեն, դրա համար իրանք չեն արել, հասկանու՞մ եք, էսի մի մեղադրեք, իրանք մեղավոր չեն, իրանք պրոստը բառն ուրիշ ձևից են հասկանում, հետևից են կարդում իրանք, դրա համար իրանք ոչ ծիծաղելու զավեշ տալիս, այնպես ինչու եթերներ է ստացվում, մենք էլ ուրախանում ենք, զվարճանում ենք այս կարանտինի օրերով, չեր ծիծաղ, այսպես ասած, չեր խանգարի։ Հա, բայց ես անցած անգամիմ եթերում ասացի, որ տեսնենք հաջորդ սերիայում Էլումա փուրը տալու, պարզվեց Ծառուկյանն էր հաջորդը, մի քիչ հաշվարկները սխալ է արել, կարծում էի հորը պետք է փուրը տա, հետո պարզվի, որ ինքը իր հոր տեղեն չի, բայց չէ, պարզվեց, որ Ծառուկյանն էր հաջորդը կանգնած, անվանեց Ծառուկյանին համար 1 օլիգարխը։ Հիմա ես լինեմ, պետք է ասեմ, տենաս այդ Ծառուկյանին այդ հարստությունը որտեղից, այդ ում օրոք, ում իշխանության օրոք Ծառուկյանները հարստացան, ծառուկյանականներ դարան, լֆիկներ դարան, ում մենաշնորների հաշվին, ում կողմից տված մենաշնորների հաշվին, ում կողմից տված ամենաթողությունների հաշվին այդ ծառուկյանները եթեր եկան, ասպարեզ եկան, որ հիմա էլ համեմատականով ախպերություն արդեն, բա մեր ախպորից լավ է ուզում ապրի, ասում է Նիկոլ Փաշինյանը, չտեսը, ասում է, ուզում է Ծառուկյանից լավ ապրի, հարգելիներս, մենք
ճիշտ, իրանք չեն ուզում, մենք էլ չենք ուզում ձեզանից լավ ապրեմ, դուք լավ ապրեք, բայց ձեր հաշվին ապրեք, է, ձեր հաշվին, հիմա այդ ամենչը, որ դուք ունեք, այդ խոհանոց, այդ նուրը դաժ, այդ սեղանի դրած նուրը, դու Հայաստանցի ժողովրդից թալանած, սփյուռքահայերից թալանած փողերի հաշվին ունեք, ոչ մեկ չի ասում, վատ ապրեք, բայց ձեր հաշվին ապրեք. Այս պարագայում էլ Նիկոլ Փաշտանյանի ծախսերը, որոնք դու նշեցիր, նշեց Միշիկը, չեմ ուզում իր այդ խոսան, որովհետև բանի ասաց Մարուկյանի, չեմ ուզում այդ վարկյանները իրանց վրա ծախսեմ, հա, եւ ինչի ասում, այդպես կտրվավ, դուք ձեր գողացած փողերի մասին խոս, ահ, Նիկոլ Փաշինյանի արեց ծախսերը եւ առանձնատան վերանորոգումը, որ դու ասացիր, եւ այդ ինքնաթիռը եւ այդ ավտոմեքենան, դա Հայաստանի պետական գույքն է, պետական պետությանը պատկանող գույքն է, եւ Նիկոլ Փաշինյանը Հորդուկյանը դա չի տանելու հետը, ի տարբերություն ձեզ, որ Վատիկանի տներից, առանձնատներից, Լոս Անջելոսի տներից սկսած, ձեր ցեղի անուններով գրանցած է ու ձեր Հորդուկյանն է տարել։ Այնպես որ գոնե այդ հարցում լրեք էլի, իրոք ծիծաղելի է։ Սակայն պահանջում ենք շարունակություն։ Շարունակեք եթերները, մենք շատ հետաքրքիր բացահայտումներ ենք այնտեղ անում եւ հետաքրքիր կոմեդիա է մեր համար, սերիալներ ենք բացահայտում եւ չմոռանաք անպայման Չիբուրաշկայի գենայի պատմությունը հաջորդ սերիալում պարզապես ձեր ժողովուրդ ասած, հա ասում եք, չէ, մեր իմ ժողովուրդ, ձեր ժողովուրդը պահանջում է Չիբուրաշկա, վсё, այսքանը այս թեմայով։ Իսկ քանի որ խոսացինք Պիտաչոկից, որտեղ հիշում եք, չէ, բանը ինչ են ասում, Ստեփան Սաֆարյանը հետաքրքիր բաներ գրել, որ Պիտաչոկի մուլտիկից հաջորդը կդնենք, Պիտաչոկի մասին խոսք ընկավ, մի բան աշկովս ընկավ Պիտաչոկի թեմայով, հիշում եք, չէ, մի հատ հունաստանցի հիստերիկ կա, որ միշտ ցենց իրան թափահարվում է եթերում, եւ Կարմերի մոտ գնացել էին, ինձ պարզվեց շատ սիրում միրում են իրանք, ցենց ինչ որ հետաքրքիր բացահայտումներ բաներ եղավ, իմ անունս ընդեղ նշեցին, հիմա ես եմ ուզում եմ իրան սիրեմ միրեմ, այսպես ասած, մի հատ հետաքրքիր բան անգել աշկովս, չէ, հանկարծ չմտածեք, ես Քոչանի տղու տաղանդը չունեմ էլի, ցենց սիրային նամակներ գրելու, պարզապես ուրիշի գրած նամակն եմ ուզում ձեր համար կարդալ, որը մեր Պիտաչոկի, այսինքն մեր հունաստանցի, չգիտեմ էլ անունը ինչա, դրա մասին է խոսքը, եկեք կարդանք, հետաքրքիր բաներ կաստե, ուրեմն գրել է Լուսինե Խաչատրյան աննով մեկը, որը անձամբ ճանաչում է մեր Պիտաչոկին, այդպիսի բաներ, ու ինչ է գրում իրա մասին, մի շատ երկար, բայց կարծում եմ արժի կարդալ մեր դաշտի ողջ փայլն ու թշվառությունը հասկանալու համար, ասկ ընկերության մասին կամ Օվեր Պանիկովսկին հեղափոխությունից առաջ, կար չկար մի աղջիկ կար, բազմատաղանդ խելացի, ծնվել է 1970-ականներին, մեծացել է Երևանի բանվորական թաղամասերից մեկում, գերազանցությամբ ավարտել է դպրոցը, ընդունվել է ԵՊՀ պրեստիժնի ֆակուլտետներից մեկը, սպորտսմեն կա, կոմսոմոլ կա ու նականեց Տ կրասավիցը, կարկուրսի ավակ, ուսանողական արմիության ու սխորթի ու ԳՀ-ի եւ այլ կարուսների ակտիվ, բալերինա ու երգչուհի, երբ դասամիջոցին լսարանից Ուիտնի Հյուստոններ երգում, ձայնը լսում են մասնաշենքի բոլոր հարկերում, չրթում էր անգլերեն ու ռուսերեն, զբաղվում էր լրագրությամբ, երբ Նիկոլի Համասյանից հեռացնելու հարցը դրվել էր, ակտիվ հանդես էր գալի նրա պաշտպանությամբ, այսպիսի բաներ։ 90-ականներին մենք գրեթե անբաժան էինք, ծանոթացել ենք Համասանի Դիրիջանյան ճամբարում ու տենց, տարվա բոլոր եղանակներին թափառում ենք Երևանի փողոցներով, աշնանը թավալվում այգիների տերևների մեջ, այն թվերին անսրճարան Երևանում Տերյանի վրա մի տեղ ունեինք, անը դրել էինք վերևն Աստված կա, երբ փող էինք ունենում, ընտեղից պիլիմենի էինք ուտում, իշնորիվ շատ բան եմ սովորել, իրեն եմ պարտական առաջին ամբողջական դրույքով աշխատանքս, այ կներեք, ուր հասա, իրեն եմ պարտական առաջին ամբողջական դրույքով աշխատանքս, անգլերենի զարգացման հնարավորությունը եւ շատ այլ մաներ ու մեծ բաների համար, ուներ եւ ունի անփոխարինելի էներգիա, անսպառ, նրա շնորհիվ կյանքը գունավորվում էր ու մենք անվերջ խաղի մեջ ենք, այ չիմանաք, սա իմ սիրո նամակն է, անկեղծ եմ ասում, ես այդ անձին չեմ ճանաչում, բայց ինքին շատ ավ սիրում, պարզել եմ ես այդ արդեն Կարմենի եթերից, գրեթե չէր քնում, բայց միշտ կայտառ էր, հաճախ էր մեր տուն գալիս, մնում գիշերը եւ խոսում ենք շատ երկար ամեն ինչից, մեզ համար գրեթե ընտանիքի անդամ էր, հիշում եմ, երբ երկուսս քիթը վիրահատել էին, իրեն հետ մի գիշեր նրա մոտ մնացինք կանազի հիվանդանցում, Կավկայի դղյակներ նվեր բերել,
Օրից մի օր նրա կյանքում մի բան պատահեց։ Գումար էր պետք։ Այդպես կորան կուրսի թոշակները եւ համալսանից հեռացվելու հարց բարձացավ։ Մենք լռեցինք։ Հետո գնաց մեր Ղարաբաղում ծառայած ընկերներին այցելության։ Անհասկանալի պատճառով տեղ չհասան ծառայողների ծնողների ուղարկած գումարը։ Մենք էլի լռեցինք։ Ամաչում ենք անգամ կասկածել։ Հետո բաց հասարակության հիմնադրամից իրենց ասած Սորոսից կրթաթոշակ ստացավ կոնգրեսի գրադանում 3 ամսով վերապատրաստվելու համար։ Գրեթե ամեն օր գրվում էինք։ Այն օրը, երբ պետք էր վերադառնալ, նամակ ստացա, որ որոշել է մնալ ԱՄՆ-ում եւ չի վերադառնում։ Փաստացի գցելով պետ դեպին եւ Սորոսին, որովհետեւ ուներ վերադառնալու պարտավորություն։ Շատ ավելի ուշ իմացա, որ Վաշինգտոնում մի շատ լավ մարդու, որի տանը նաեւ այդ ժամանակ ապրել էր, համոզել էր իր համար ուսանողական վարկ վերցնել, ապա գցել էր նաեւ նրան, թողնելով Հունաստան, թողնելով, որ տղան երկար տարիներ վարկերը իր փակեր։ Հունաստանում ամուսնացավ։ Ես էլ մի անգամ հյուր գնացի, անգամ ինքնաթիռի տոմսը իր ամուսինը գնեց։ Ինչպես միշտ երկար զրուցներ, համեղ ուտելիք, նվերներ, շատ նվերներ, թանկ նվերներ։ Հետո իմ մտերնից մեկի միջոցով անվտանգության մարմիններին փորձում էր հուշ կարևոր հետախուզական տվյալներ վաճառել, սակայն անվտանգությունը պարզել էր, որ դրանք ընդամենը Google-արած տեղեկություններ ու քարտեզներ են։ Առևտրային գործարքը ձախողելու պատճառով նա նեղացավ ողջ Հայաստան աշխարից։ Հետո սկսեց Face-ի ժամանակաշրջանը։ Մենք ընկերություն էինք անում, միջև օրերից մի օր նա անհասկանալի պատճառներով ինձ բլոկեց։ Բազում նամակներս մնացին անպատասխան, ընկերներիցս իմանում եմ, որ իմ ունտանիքիս մասին հեյուրանքները տարածում մեզ վարկաբեկում։ 2018-ից հետո նա ակտիվացավ ու հիմա էլ դիրքավորվել էր որպես բազում հետևորդներով քաղաքական մեկնաբան։ Իսկ ես տարի իր պոստերն ինձ էլ ավելի անհասկանալի դարձան ու պարզվեց, որ աշխարհաքաղաքական խոշոր վերլուծությունների եւ նոկոլին քֆրտելու արանքում ձեռի հետ էլ վարկաբեկում էր ընտանիքիս անդամներին, ինձ ու իմ ընկերներին։ Շատ բան է փոխվել նրա խասյաթում, որոշ բաներ լամփոփող են, նա առաջապես արտակարգ ու տաղանդավոր performer է, հոյակապ պարում, երգում է, ազատ խոսում է մի քանի լեզվով եւ ես ամեն անում է իր յուրաքանչյուր տեսագրության մեջ։ Սա եզակի երևույթ է մեր գորշ դաշտում։ Մի խոսքով, ինչպես վառվռուն կար, այնպես էլ մնացել է։ Այս առումով ամեն բան անփոփոխ է։ Ինչն է փոխվել։ 1990-ականներին նա պարծենում էր հրեական ծագմամբ, ասում է, որ շատ կուզեր Մուսադի գործակալ լիներ կամ որևէ այլ նշանի կարոցի Ռազուշնա Տոպաշլո, երևի ցանկությունն իրականացել է։ Հիմա խոսում է Արցախից, դնում է ֆոտոներ Ղարաբաղ այցելության, որի մասին երկուսս էլ գիտենք, բայց ինձ տանջում է այն սոված տարիներին, մարդկանց ծնողների իրենց ուղարկած գումարը, որ այդպես էլ տեղ չհասավ։ Հիմա շատ հայրենասերն է, ու ես հիշում եմ, ինչ կամահարանքով ու վերևից էր խոսում Հայաստանի մասին, ինչը չի փոխվել։ Ինչպես սիրում էր, այնպես էլ սիրում է փողը, ու փողի համար երևի Հայաստանն էլ հիմա շատ սիրում, այդ թունդ հայրենասերներից է ճշտով աղջիկը, այլապես այս ամենի բացատրությունը պարզապես չեմ գտնում։ Պիչատ, մեկա, քեզ սիրում եմ, Էն Վարդագույն Ադյալը ՎԿ։ Ահա այսպիսի հետաքրքիր նամակ կթա մեր Պիտաչոկի մասին, Հունաստանի ակտիվիստի մասին, շատ հետաքրքիր էր իմ համար, բացահայտումներ եղան, պարզվեց իր հայրենասիրությունը որտեղից է փչում, ինչ գույնի է, պարզվեց կանաչ է, կամ երևի դոլար չի, ասենք հայկական դրամները ինչպիսին են, այդպիսին է։ Պարզվեց, որ նա փող շատ է սիրում ու չի զլացել փողերը վերցնել իրանովանել, մարդկանց գցել, ուսանողական այդ գցողների վարկերի պահով էտի նորմալ է, ես Ամերիկայում ապրում, այդպիսի բաներ կա, մեկը կարա մյուսի համար վարկ վերցնի, հետո այդ մարդը եթե չփակի, այդ վարկ վերցնողն է փակում, դա կոչվում է co-signing, լիքը տենց դեպքերի ականատես են լինում, այնպես որ ոչ մի կասկած չունեմ, որ այս նամակում գրված է ամեն ինչը ճշմարտություն էր։ Մնաստանցի մի հատ աղջիկ է, այստեղ հարցնում են, ով մի հատ կա է, որ սենց բանա թափահարվելով խոսում ամեն եթերով, երկելով սկսում է, լեզուներով վերջանում է ու վերջում էլ հարցակում է էկրանի վրա ու սկսում է գորգորալ Նիկոլ Փաշինյանի վրա։ Այսպիսի բաներ։ Հիմա խոսանք Պիտաչոկից, խոսացինք, հիշացրեց ինձ Էդմոն Մարուկյանին, էլի, նկատի պակաս Պիտաչոկ չի ազգային ժողովում
Լայֆերը մի երկու բան նայել եմ, մի երկու կներ եկելի շատ չեմ կարում արդեն նայեմ, ինձ ուղղակի իրոք անհանգստացնում այդ մարդու հոգեկան վիճակը, անկեղծ եմ ասում, ու շատ շատ բաներ իմ հոգեկան վիճակն էլ է ճիշտն ասած ինձ անհանգստացնում, ես սկսում եմ արդեն ամեն ոնց որ ասում են զիբիլ չնայել, էլի, ոնց որ ասում են ամեն զիբիլ օրգանիզմ չեմ մցնում, չեմ ուտում, դրա համար էլ չեմ նայում, բայց մի երկու բան աշկովս ընկել ա, կուզենամ խոսամ, ուրեմն եթե նից մեկի ժամանակ մեր կլասիկ քաղաքական գործիչը գողականով ռազմբիրատ էր կանչում, այսպես ասած Սասունին, գիտեր էլի, որ բնականաբար Հայաստանում կա մեկը, որ արդեն չի համոզվել, որ Էդմոնչիկը վաստակավոր մուտիլովշիկա, ու երբ որ կանչեր ռազմբիրատների, այսպես ասած Սասուն Միքայլյանի, իր լեզվաբանով, իր բանով եմ էլի խոսում այդ բառապաշարով, որով ելույթ են ունենում, արդեն մենք էլ ենք ոնց որ ուզում հասկանալի լեզվով խոսենք, երբ որ գնան այդպիսի խոսակցություն լինի, Էդմոն Մարուկյանը պիտի ասի, «Էս սպառնը մեկ», ու ասի, որ գիտեք, ինձ սպառնացող չի ծնվել, ես հիմա ձեր վրա գործ կտամ, ու պիտի արագ քայլերով 1-2-1-2 վազի ոստիկանություն գործ գրելու։ Արդեն բնականաբար պարզ է, որ Սասուն Միքայլյանը պետքա որ լուրջ չընդուներ այդ բոլոր ուրեմն խոսակցությունները։ Այդտեղ ընդ հետաքրքիր մի հատ բան ասեց, որ որի վրա ես անկեղծ այնքան եմ ծիծաղել, լուրջ եմ ասում, ես ես վերջերս ինչ նայում եմ սրանց եթերներով, մենակ ծիծաղում եմ, խորհուրդ են տալու, դուք է լավ նայեք ուղղակի կոմեդիայի համար, պատկերացեք կոմեդիա կինոյ, հա, ասում եմ մարդիկ հազարներով զանգել էին ու Բաղրամյան 26 էին եկել, հիմա մտածում եմ, ախր Միշիկի կադրը ինչպես կարող է, ուրեմն չէ, ներողություն, մի հատ փոխեմ նախադասությունս, ինչպես կարող է Միշիկի կադրի համար հազարավոր մարդիկ հասնեն Բաղրամյան 26, ու Միշիկի լրատվամիջոցներից ոչ մեկ այնտեղ չգտնվի այդ պատմական փաստը ֆիքսելու համար, ինձ ուղղակի շատ հետաքրքիր է, էլի ո՞նց է պատահի, որ բան պլստացելու հանկարծ միշիկական բոլոր լրատվամիջոցների ուրեմն աչքից, իսկ եթե չկա, ուրեմն այդպիսի բան չի եղել, ինչ ա ստացվում, որ Մարուկյանը ստեց եթերով գլուխ գովան, սուտ, ուրեմն ինֆորմացիա։ Հազարավոր մարդիկն էլ տեսանք, էլի, աղբոր տղեն էր քֆուրներ գրել եթերով, եւ իր պապան էր էլի հայոյա խառը մեկնաբանություններ գրել, արդեն պարզվում է, էլի, ասենք այդ մարդիկ իր մեջքին կանգնած ովքեր են եւ ինչ ճկլասի, ասենք պլենդուզից, պլենդուզ են ասում, ես միշտ պլենդուզ եմ ասում, ինձ ուղում են, մի խոսքով դրանից ցածր մակարդակի վրա այդ ամեն ինչը։ Տակ հետո էլ ինչ ասեց, մի հատ այնպես հետաքրքիր բան ասել, ուրջ եմ ասում, ես չեմ կարա դրա մասին չանդրադառնամ, ասում է, ուրեմն Փաշինյանը, մի րոպե հիշեմ ոնց ասել, Փաշինյանը մնացել է իր կուսակցականներով եւ ֆեյքերով, մենք ֆեյք ենք, պարզվում է, ես ֆեյք հիմա եթերով խոսում եմ, սա ֆեյք է, սա մասկա է էսի դրած, հատուկ պլաստիկ օպերացիա եմ անում, ֆեյքերով սենց խոսում եմ, լավ, մի մասին չի խոսքը, մնացած բոլորը, ովքեր բոլոր այդ 80% այդ մարդիկ, ովքեր ձայն են տալիս, սա ֆեյք են, հիմա ջայլոց ընդեղ մի հատ բան տեսա, որ քվյարկում ես, հա, ում կողմից է, Սասունյանի թե Մարուկյանի, պարզվեց 4-5000 ձայն տված հասարակության ին 84%-ը Սասունյանի կողմն էր եւ ընդամենը 16%-ներ Մարուկյանի կողքը։ Ահա այսպիսի ֆեյքեր էլի, 84% ֆեյքերով հարուստ հասարակություն ունենք մենք։ Իսկ մենք գիտենք, որ այդպիսի քվյարկությունը, որ կատարվում են, դա ցույց է տալի հասարակության տրամադրությունը, ստացվում է, որ հասարակության 84%-ը ֆեյք է եւ իմ քայլի կուսակցական։ Ինչպիսի մեծ կուսակցությունը, ես զարմանում եմ ուղղակի, շատ բազմահազար ուրեմն անդամներով կուսակցությունն է։ Եվ ինչ ասում, եւ Էբիջանոց սա ասում է մի մարդ, որ Երևանի հավաքան ու ժամանակ 2.5% հազիվ հավաքեցին։ Իսկ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ծպտունները դուրս չեկավ, Փաշինյանի մասին մի բառ անգամ չասեցին, որ գոնե անցնեն 4% սահմանագիծը, գոնե գրանցվեն ազգային ժողովում, դերակատարում ունենան, որ Միշիկի ծրագրեր առաջ տանեն։ Եվ խոսում է այս մարդը, էլի, 80000 ձայն, 80000 ձայն հավաքած մարդը, մտ հաշվեք էլի Երևանի մասշտաբով, ինչ մի հատ մի կաթիլ, ուրեմն թիվա դա, հնչում է 80000, բայց հետաքրքիր է, միջերից ասեմ, որ 80000-ից ոչ բոլորն են իրանց ձայն տվել, իրանց համակրելով, իրանց համակիր լինելու համար, այլ ձայն են տվել, պարզապես, որ ընդդիմություն լինի գոնե
գոնե Մարությանի կուսակցությունը, ոչ թե ՀՀԿ-ն, ոչ թե ասենք դաշնակցականները եւ այլն։ Նրանց ինադու ոնց որ, այն որ մի հատ բառ կա, ինադարա գելերուն, նանանանա ուլերուն, էլի ոնց որ ասում են, չէ, հակառակը, ինադարա ուլերուն, նանանանա գելերուն։ Հասկացաք ինչ եմ ասում, ոբշեմ։ Հա, հիմա այս մարտիկը իրան ընտրել են որպես տարբերակ, այսպես ասած, ընդդիմության, եւ այդ ինքը էտի հաշմա, որ իր համակիրներն են, իրան ձայն տված մարտիկ են, ու ասումա ժողովուրդը հիաս թափվել է Փաշինյանից, այն որ մենք քննադատում ենք, իսկ ես քննադատել եմ, էլի եմ քննադատելու, այսօր էլ եմ քննադատելու, դա դեռ չի նշանակում, որ ես Նիկոլ Փաշինյանի իմ քայլ կուսակցությունից որևիցե մեկին կսատարեմ, որովհետեւ այսօր ես ընդդիմական դաշտում ոչ մի ընդդիմություն չեմ տեսնում, ոչ մեկ, ոչ ԲՀԿ-ն է ընդդիմություն, ոչ բանը հրափողականները, ինչին ասում, դաշնակցականներն են ընդդիմություն, ոչ էլ Լուսավոր Հայաստանը, ոչ էլ Լույսը եւ այլն, բոլորը դա նույն բանն է, բոլորը դա նույն բանն է, ոնց որ ասած տատուս ասած տարբեր գարշոտներում, դրա համար էլ իմ քայլից բացի ես ամենակից ոչ մեկի այսօր չեմ տեսնում քաղաքական դաշտում, ու բնականաբար սատարելու եմ մենակ, ուրեմն իմ քայլ ուրեմն բանին դաշինքին, իմ քայլ կուսակցությանը, Եվ այդ քննադատությունը բացարձակ չի նշանակում, որ անց հիաստափել են։ Նույն հաջողությամբ ես կարամ ասեմ, որ այդ 80,000 հոգուց ձեր կողքսքի 8,000-ը չի մնացել, մանավանդ ես ձեր վերջի մի քանի եթերներից հետո, որի համար արդեն ամեն ինչ պարզ դարձավ, թե ինչ ուրեմն քաղաքական գործիչ եք ընդհանրապես դուք։ Так, վարչապետ, հա, ասում եմ, ես վարչապետ եմ դառնալու, ես էլ շատ հետաքրքիր իմ համար, ճիշտ ասած, պարզվում է Ինչերն աննա Անի Զախարյան, Ան Զախարյանին ուրեմն մրցակից է հայտնվել։ Հիմա ոնց որ ասում են, թիվ քաշի կանգնի, արդեն մի քանի վարչապետի տեխնացու կա, այնպես որ ինքը երկրորդն է թե երրորդն է, լով էր ուզում վարչապետ դառնա, չեմ էլ հիշում։ Հաշիվս կորցրել եմ արդեն վարչապետների տեխնացուների։ Մի խոսքով Մարուկյանը հերթագրվեց հաջորդին, ու ասում է Նիկոլ Փաշինյանը ինձանից վախենալով է այսօր ուզում ինձի քաղաքական դաշտից հանի։ Այնինչ իրականում Մարուկյանը պարզապես ուզում է ընդդիմախոս դաշտում, ընդդիմադիր դաշտում միակ գործի չմնա, եւ դրա համար ինքը կատաղի պայքարա տալի, հասկանալով, որ մյուս ընտրությունների ժամանակ ինքը պարզապես շանսերը իրան շատ նվազել են իր գործնության արդյունքում, այսինքն միշիկին ծառայության արդյունքում, ուրեմն իր շանսերը նվազել են, որպեսզի ինքը լինի խորթարանում մյուս գալիք խորթանում։ Այսել Մարուկյանի մասին, ոնց որ ասում են, կրքերը թեժացել են, մենք դեռ հլականատեսենքներ ու շատ դեպքերի, եւ անցնենք մյուս թեմային, ուրեմն Մնացականյանի հետ կատարված է, հա, պաշտպանության նախարարության։ Ուրեմն մի հատ սփյուռքահայմը որոշեց, որ ինքը պետք է գնա եւ առրեսվի թուրք թշնամուն, եւ ասի, գիտես, ես եկել եմ այսօր քեզ ասեմ, որ Ղարաբաղը դու չես կարալու հանձնել, ես քո ձեռը բռնելու եմ, ահա այսպիսի, ուրեմն դուխով սփյուռքահայմը, որ եկավ ուրեմն կարգ ու կանոն հաստատելու Հայաստանում։ Շատ հետաքրքիր ուրեմն հարց էր տալի, այսպես մտածելու տեղիք էր տալի այդ հարցը, ասումա Ղարաբաղի հարցով բանակցություններ կա թե չկա։ Ես էլ եմ էլի ուզում հասկանամ, տենաս բանակցություններ կա թե չկա Արցախի հարցում։ Շատ ինձ էլ է շատ հետաքրքիր այդ հարցը, էլի ոնց քցում բռնում եմ Ղարաբաղյան շարժումից էսկոմ, բանակցություններ միշտ էլ եղել է, անդադար է եղել, առանց տապի է եղել ու շարունակվում է։ Ես ինձ տենց եմ տեսնում, որ Ղարաբաղի հարցում բանակցություններ միշտ էլ եղել է։ Այ հարցը եթե հնչեր, ինչ կոնտեքստում է բանակցությունները կատարվում, ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ես եկա ասեի մարդ եկելա հասելա տե հարցա տալի, ինչի մնաց Հականյանը չի պատասխանում, բայց այստեղ այնպես մի հատ պրովոկացիոն հարց էր հնչում, որ արդեն դրանից ինձ համենայն դեպս պարզ էր, թե այդ հարցը ինչի էր հնչում։ Սա սադրիչ հարց էր, բնականաբար բանակցություններ կա, հիմա մարդ ասի կա, պտի ասի հն, տեսակ, պտի ասի, չկա, պտի ասել, սուտ ես խոսում, որտեվ մի եւ նույնը մենք բոլորս գիտենք, որ այդ բանակցությունները կա։ Ահա ոնց ֆրում ես, ասենք, պարտվել ու պարտվել տարբերակն է, այդտեղ հաղթելու տարբերակ չկա։ Եվ այդտեղից էլ արդեն երևում է, թե ինչպիսի գործողություններ ծավալվում, այդ որ էսի հերթական սանդրանքի, այսպես ասած, ականատես եղանք մենք բոլորովս։ Հիմա
հայրն ասում է, դու ինձանց ավելի հայրնասեր ես, ասում է, այո, այո է ասում։ Ես ինտերնետում նկարներ տեսա, ունենց ինձ այդ հայրնասիրությունը նենց զզվելի թված, որ ես ուզեցա ձեզ հետ կիսվեմ, դուք ես զզվեք, էլի, մի քիչ էլ դուք զզվեք, ոչինչ, մի անգամ է ձեզ վատություն անեմ։ Ուրեմն ի՞նչ է այդտեղ ասում։ Նայեք, ես այդ նկարները պտի ցույց տամ։ Ու նայեք, հետաքրքիր է, որ սա նույն ճամբարից են, ես նոր դուք դա տեսնեք։ Սա մեր հերոսն է, Սփյուռքահայմը, որ եկել հասել է Հայաստան, այսպեսի մարդիկ չեն ֆայմ այդպես հարցեր տան, ինքը Սփյուռքից եկել է, որ այդ հարցերը տա, չգիտեմ նոր է եկել, թե մի 5 տարի առաջ եկել, համեն այդպես եկել է, չէ, հերո ճամփը մարդը ոտ, մարդիկ 2-1, 1-2, 1-2 են քայլում, ինքը 1-2, 3-4 վազելով է եկել, որ այդ հարցերը տա։ Ու հիմա ասեն, նայեք, ինչա գրում, Էդմոն ջան, չդնես, գազ տուր, ելք կա, ահա, նայեմ եք, չէ, ովքեր ով ումա սատարում։ Էդմոն ջան ելկա, այստեղ ինչա գրել, Զորաբ Մնացականյանի բախտից եմ ուզում, այսօր որսացի իրեն, դրոն հետս էր, պատկերացնում եք դրոն եկել էր, կա Երևանի փողոցներում հարցներ, Արցախի շուրջ բանակցություններ կա թե չէ, պատկերացնում եք դրոյի հոգին իրա հետ էր, էլի, ու տեսնենք այդ դրոյի հոգին, էլ ինչ հայրենասիրական մտքեր էր ես Սփյուռքահայմին, այսպես ասած, ներշնչում, աղդամը մեր հայրենիքը չէ, աղդամը մեր հայրենիքում տեղ չունի։ Ահա այսպիսի դրոյի հոգով ոգևորված, բայց իրականում հայտնի չի ինչ հոգով ոգևորված այս մարդը, ինչպիսի հայրենասիրական կոչ էր անում, բայց ամենաչալաղած վերջում են պահել, դուք ուշադիր նայեք, civil war is a solution, քաղաքացիական պատերազմն ասում է այս ամեն ինչի ոնց որ բանն է, լուծումն է։ Սփյուռքից եկելա հերիք չի, մի հատ է քաղաքացիական պատերազմի կոչեր անում, ահա ինչպիսի հայրենասերի հետ գործ ունենք, որ ասում է դու ինձ անց հայրենասերս, ասում է հա, գիտեք ինչ, էդի գիտես ինչ ակուժում, լունատիկներ են սրանք, իրանք իրանց մտքում Արցախը հաղթող, թուրքերին ծեծող, դրոշ վառող, հեղափոխական այսպես դեմքեր են, որ դաժը դրոյի հոգին է իրանց հետ, ահա այսպիսի հայրենասերներ են, որոնք քաղաքացիական պատերազմի կոչեր են հնչեցնում, հուսով եմ ԱԱԾ-ը նայում է գոնե սրանց, եւ սրան անպայման լուծում կտա, հերթականը նայեք, Հայաստանը Արցախ է, չէ, Հայաստանը, Արցախ է եւ վերջ։ Հայաստանը, Արցախ է եւ վերջ։ Ուշադիր եղեք, Արցախի մասում Արցախը Հայաստան չէ։ Հենց նոր իմացա Ղարաբաղ իզ Արմենիա, հենց նոր այն իմացե որ Ղարաբաղը բանա Հայաստանա, պատկերացնում եք, ու Լավրովից է էլի անհանգստանում, Լավրովը ցենց հայտարարություն ասում, դու ինչ ես ասում, այդ նույն Լավրովը այսօր, մի այս կոչերի հիման վրա, եթե ցենց բան եղավ, Հայաստանը չէ, Արցախը չեղավ Հայաստան, Լավրովի ռուսական բազան գալույա դարձնի գավառ, ու տենամ ինձ հետաքրքիր է, էլ էս մարդիկ այդ ժամանակ ինչ երկ պտի երկեն, դաշնակցական երկեր այդ ժամանակ արդեն արդիական չի լի, դրոյի հոգին էլ դժվար թե իրանց հետ մնա այդ պարագայում, եւ այդ դրոշն էլ թարսը մի տեղ է մտնելու իրանց մոտ, էլի, այսպես ասած, ինչ ասում էլ, Արցախը արժեք է, Երևանը բեր է, ուշադիր նայեք, Արցախը արժեք է, Երևանը բեր է։ Ահա այսպիսի հայրենասերի հետ մենք գործ ունենք։ Բայց ամենա հետաքրքիրը ես պահել էի վերջում, ուշադիր նայեք, ինչ ասում, Հայկ Սարգսյան կոչին հետևելով ես այսօր գնալու եմ դատարան ու իմ աջակցությունը ցույց տամ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, նախկին նախագահ չէ, նախագահ Ռոբերտ Քոչարյանին, եթե քաղաքացիական պատերազմ, ուշադիր եղեք, էսի արդեն երկրորդն է, ուրեմն քաղաքացիական պատերազմ, խնդիր չկա։ Հիմա ես չեմ, դուք եք, լավ, դուք չեք, ես եմ, եթե ես սրան միտեղ հանդիպեմ, ասենք ես էլ մի հատ Ալեն Սիմոնյանպես գլխով տամ, մի հատ քիչ ջարդեմ, ինձ էլ պտի տանեն դատեն, այս կոչեր անողին չպտի դատեն, իմ նման մեկին, որ սրան տա բերանը ջարդի, այս խոսքերի համար, քաղաքացիական պատերազմի կոչեր անելու համար, ինձ պտի դատեն, ու որ օրենքով, ինձ շատ ուղակի այդ հարցը մտահոգում է, էլի, ու ահա այսպիսի մարդիկ են, որ իրանց թվում է, իրանք այնքան հայրենասեր են, հայրենիք են փրկում, մենք էս տեսենք, միամիտ ամենից կտրված նստած բան չենք հասկանում, այն որ Սփյուռքահայում, Սփյուռքահայրի մեջ լիքը հայրենասեր մարդիկ կան, կասկած չունենակ,
Շատ մարդիկ կան, որ հայերի ցավով քնում, հայերի ցավով զարթնում են։ Բայց երբ որ սփյուռքը հայը Հայաստանում ապրած մարդու, այն էլ պաշտոնական դիրք ունեցող մարդու, որն այսօր ոչ մի հարիք չի տվե հակառակի մեջ կասկածի փաստերով, ոչ թե Միշիկի նյուզի հոդվածների հիման վրա, այլ փաստերով, ինչ իրավունք ունի սփյուռքը հայը, ինչ իրավունք ունի սփյուռքը հայը ասի, ոչ, ուրեմն ես իրանց ավելի հայրին ասել եմ, իրոպե հեռախոս անջատը միշտ զանգեն։ Մի խոսքով, արդեն ձեզ համար պետքա պարզ լինի, այս քամիները որտեղից են փչում և որ ուղղությամբ են փչելու։ Այսօր ինչ ուզում ա լինի, նախկին իշխանությունից ոչ մեկ հետ չի գալու, ժողովուրդը դա թույլ չի տալու, ժողովուրդը միամիտ չի, և այդ ժողովրդի մասնիկներից մեկն էլ ես եմ, մի փոքրիկ կաթիլը, իրանք շատ լավ գիտեն իրանց գլխի եկածը ու պահելու են միջև վերջ։ Եթե Նիկոլ Փաշինյանը չարտացեց իրանց ուրեմն սպասումները, փոփոխություն կլինի, բայց հաստատ նախկիններից ոչ մեկ հետ չի գալու ու նրանք հաստատ դատվելու են։ Դա եթե Նիկոլ Փաշինյան չլինի, նրանք ոչ թե միայն դատվելու են, այլ մահապատժին ենթարկվելու, ես էլ ասեմ, իմանակեն, որ ոնց որ ասում են Նիկոլի ոտրեպտի վրա լվակ ջուրը խմեք, որ միջև այսօր չեք դատվել։ Ճիշտ են ասում, միջազգ դատարանների մասին խոսացի, ես էլ ասեմ, Նիկոլ Փաշինյանի և Ռուստամ Բադասյանի լայվից հետո շատ հիասթափված եմ վեթինգի մասով, ինձ համար իրոք հիասթափեցնող էր, որ ինչ ասեց, մի բառով ասեմ ինչ ասվեց, ուրեմն ասվեց, որ վեթինգը կպարալիզացնի դատական համակարգը, դրա համար ժամանակա պետք կլինի, բայց ոչ հիմա։ Այս հարցը ինձ շատ անհանգստացնում է։ Եթե երկու տարի համարյա, էլի, հա, անցանք, հա, չի կատարվի ոչ մի գործողություն դատական համակարգում օրենք հաստատելու համար, դժվար թե հաջորդ երկու տարում էլ կատարվի։ Ինձ էսի մի բան ասում, որ կառավարության մեջ լիքը դավաճաններ կան, վանեցյաններ լիքն են կառավարության մեջ, որոնք թույլ չեն տալիս այս դատական համակարգի մաքրումը, այս ուժային կառույցների մաքրումը, որ ասում էր Միշիկը Տմփեսան, այնձի ուղել էին անցած անգամ, Տմփիսոն, որ ասել էր, բանա, ԱԱՑ-ում ասում է այս երրորդ սերիայի մեջ էր, էլի, տեղն ասեմ գնաք նայեք սերիաներից, ուրեմն Գյուլնաստատի հեքիաթների երրորդ սերիայի մեջ էր ասում, որ ԱԱՑ-ում ջարդ հա կատարվում, որովհետև այդ ծխախոտի պատմությունը, այդ որ ծխախոտ են տարել, ես իմ Աննա Հակոբյան, Սիփան Փաշինյան սա խառնել էր իրար, բան եւ այլն, Ռուսաստանը բռնել է, դա ես իմ ինչ չգիտեմ ինչ, ժողովուրդ ջան, այն մանրամասները, որ ինքը նկարագրում էր օրենքները, որ ծխախոտի այդ մանիպուլացիոն այդ արտահանումը ինչպես է կատարվում, ինձ հուշեց մի բան, իրանք դրա մեջ փորձ ունեն, այդ մեկ։ Երկրորդ, եթե Ռուսաստանն է բռնում, իբրև թե կոնտրաբանդա ու դա չէ պետք դառնում Հայաստանի համար, դա ինձ համար նորություն չի, Ռուսաստանը մի անգամ չի, որ քաղաքական իր ուրեմն այսպես ասած լծակները դրել է դեմ ադրե Հայաստան նոր կառավարության դեմ Քոչարյանին ազատելու համար, քանի որ Քոչարյանի նստելով շատ բանա բացահայտելու, մենք շատ բան ենք իմանալու մեր բարեկամ երկրի մասին ու իր բարեկամության գնի մասին, որ Հայաստանը վճարել այսքան տարիներ շարունակ։ Նանց որ այդ պատմությունը դեռ ես սլը տեսնենք ինչպես է ընթանում, ես համոզված եմ, որ այդտեղ կա բացատրություն ու կպարզվեն հանգամանքները, ժամանակից առաջ չեմ ընդգնում, բայց այն, որ ասում է ԱԱՑ-ում այսօր ջարդ հա կատարվում դրա համար, ես ուղղակի ուրախանում եմ, որ ջարդ հա կատարվում, չեք պատկերացնի, եթե ինքը անվանում է դա ջարդ, ուրեմն ես համոզված եմ, որ իրանց կադրերին հերթով դուրս են շպրտում համակարգից, ինձ համար դա ուրախալի լուր է, Քոչարյանի ուրեմն ազատ չարցակվելու լուրի նման լուր է իմ համար, որ ես ուրախ ացել եմ վերջի վերջո, լավա որ մաքրվում է մեր ուժային համակարգը։ Հիմա այդ նույն ձևով էլ, որ այսպես ջարդ կատարվի դատական համակարգում, ամեն ինչ իր տեղը կընկնի։ Ինչ որտեղ հասկանում եմ, հա, չեք կարա միանգամից վերցնել դատական համակարգը պարալիզացնել։ Բայց չէ որ դրա համար երկու տարի կար, երկու տարում կամած անեիք, այսօր արդեն է ջարդի կեսը արած կնեիք, այն կեսն էլ հաջորդ երկու տարում որ անեիք, ժողովուրդ ձեր չեր ասի, ձեր աչքի վերևը ունք կա, ինչի չեք արե, որ այսօր էսենց հիմար պատճառաբանություն ներեք բերում, թե բա գիտեք, ժամանակը պահանջվում, ժամանակը ոսկի է ու ժամանակը գնում է ու ձեր որոշումները այսօր պիտի բխի ժողովրդի շահերից, բնականաբար, եւ եթե կա անարդարություն, անարդարության հետ կոմպրոմիսի չեն գնում, դրա մասին նաեւ ասում աստվածաշունչը, մեղքի հետ կոմպրոմիսի մի գնացեք, որովհետեւ այն ձեզ կքայքայի եւ ձեր համակարգը կնեխի, քանի դրան չի հասել այդ իրավիճակը, ուրեմն
արեք ձեր գործողությունները դատական համակարգում օրենք հաստատելու համար։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, որ նայում էիք, հետևենք իրադարձություններին, կհանդիպենք մի սուրբ հատ։ Շնորհակալություն, որ նայում էիք, հաջողություն ձեզ։